Et 20 år sier jeg nei. Tyste Tarik Sara, den paiskuse morkananciene. Så jeg synes jeg, Tarik Sgamen, så jeg Tarik Sgamis. Հրիպսիկտատ Նիրիարորյայով արդեն 10 տարի է մենակ Կապրի դոմիկում։ Պեսես կանե չէ վարի տծենի։ Կսե խեղտ չէ ու հեջ մե բանից մել չի բողոք է։ Տարեսը, սիգե պստիկը։ Մենց տարես ավտովը տարի էր են տարվե, պզի տարես էլ ինս ու չորսավեն են վաղ լուս չկամ, այլ երեխեքով հավակվել էր գիշերով լուս կաշում բերին, ինքը կնաց կաշելու, ստտով կխապել էր պատվալը ճարի մեջը, ես էտ ունեցեի, ստե� Այդ երեխեք սորպես եղան համոսնուսեցի, ես այդ տունը էլ չեմ կրնամանա։ Ես պես առոգ պարով ամբրիմ կվարդի այմ էլ, իմ երեխեքը սեշտան հողի տագը։ Ստը պրնենք երեխանցս պատճարով եմ աստպող է չկար, ծաղս Մեր պարեք ամսեցի, դնձ մի ադմ տոմիք տուր, էշտան կաբրինք, էգանք սինք է թեմը սարշկեցինք, մեզ է մար հոլակ էշտայինք։ Ստեղ 25 տարի է ինչ տեղափոխվել են ինքն ու ամուսինը, երկու տղեկի մահանալուց հետո, ամուսինն էլ 10 տարի առաջ է մահացը։ Արվերներով իրգու նոր կեղնի էրից խարվարքու կան, սխոր սենբու դան բերենք նստեր կալխիս։ Սաղորը մենակ է, բայց չի ծանձրանը, տարբեր զբաղմունքներ ունի, որվա մեծ մասը մայլի խանուտում կանցան։ Աշխատողների հետ շատ մտերիմ է, իրանք խորուրդներ կհարցնեն, Հրիպսիկ տատն էլ իրակյանքի փորձից ելներով խորուրդներ կուտա։ Մեկ-մեկ էլ աշխատողներին կոգն է, ինքը կեն է առևտուրը։ Տատիկը գիլես ով է, լսազ է։ Երկող շողիկը, գիլո Մտքես կասնեն եկը սարկեմ տունը ամենիչ կա, կարի տաս ամենիչը կուտա։ Համտը կուզեն ծախեն ախայրայմ, չեմ ուզե, ճիշտ է յան չեմ արդահայդվի, բայց որ ծախեն սավսեմ անդեր գմնամ։ 39 թիվն է, մարզի 17, հա որ գնձի կհարտնեն, բամեն մենց կսեմ, սեմ 90 տարի գոն եմ, չէ մի հավատա, հազիվ 70-75 եղդիս չեղդիս, մազիր դոր ներգես ավելի ճահել կերիլան, սյաման։ Հրիպսիկ տադը շատ մակուր կնիկ է, կսիր է իրան հետևել, քանի որ դոմիկում պայմաններն են չեն, կերտը հանրային բաղնիկում կլողնա։ Դունը կլող լվալը ճիշտ է, մակրեմ գպանքին է, բայց չլողնա մի ադմ տուսը կակարխիս լավ մակրվի։ Այդ ավտոկայրանը կիշտամ, 45 րոպեն 700 դրամ են զիպեսի, ես պտի մեր ժամը մրողնամ, հանքիս, կել եմ գհատ եմ դեղ հայլի ունենք, կայլ եմ գհայլ ու տեմ, մազերս սանձր եմ պան, համեր մազերս կդրելու մար կիշտամ շատը։ Ահա, ճիշտ է,
սկսեցի ասել եմ, բայց հոգիս նույն են եմ ասել, այսպես երկամ կարճա։ Բայց աստված ընձի կաբրիցան է էլի, էս է էլի, կյանքս էս էս պես կասվ է, կա երազանքս ասեմ, լադայրա խաղթա, երեխանցս կերեզմաները սարկի, մենակ նգար չկա, ուզեմ նորից լադայրա խաղա, նգարները հանեմ, իմս էլ հետա, դրենց եվ պտի հանեմ, հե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 هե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